Ortalık daha hassas da մենք 6-րդ հարկում էինք, ուղակի լսեցինք աշխատակիցների ձայները լսեցինք, որ ասում են հրդեհա, հրդեհա, մենք դուրս եկանք, ճիշտ ասած հետաքրքիր էր, քանի որ լրագրողը միջա 5-րդ հարկ շատ ծուխեր ընտեղ, հետո հասկացանք, հա, նախ լույսը կտրեցին միջև այդ, լույսը անջատվեց, տատանում էր, այդ տատանումից հետո ոնց որ այդ ձայները լսեցինք եւ այլն, իջանք ներքև, 5-րդ հարկ ծուխը շատ էր. Հետո հասկացանք, որ պետք է արագ իջնել, էլի դրանից հետո իջանք ու հրշեջներ եկան, երևի 4 մեքենա սկզբից եկավ։ Երրորդ հարկում աշտեմ, հոտ առա։ Հոտ էր գալի։ Ինչո՞ւ մենք վառվում ենք։ Բայց միջև իջա առաջի հարկ եւ տվեց մի 3 րոպե։ Արդեն լրիվ դուս էր եկել։ Արդեն լրիվ ծուխը դուս էր գալի, հնարավոր չէր մտնել։ Ես չգիտեմ։